Ես ունեմ եմ համատություն բերեմ, ասենք օրինակ Արմավիրի մարզի Մարգարա գյուղ։ Հենց տներից 50 մետր են կող Թուրքիանը։ Ստեղ խնդիրը ոչ թե ֆիզիկական, ու թուրքական զորքն է։ Շատ վաղուց։ Հա սովետի վաղտի ուրիշ վիճակ ա եղել, անկախությունից հետո ուրիշ։ Մեր նպատակը տենց իրավիճակ ստանալու։ Եվ մեր խնդրանքն ու ակնկալիքն են, որ այս իրավիճակում իրար հետ ընենք, քայլ-քայլ ամեն ինչ հասկանալով, մտածելով, միմիջայլոց որոշումը կայացվեց, չէ՞, որ համայնքների ներկայացուցիչներից աշխատանքային խումբ ձևավորվեց եւ վարչական շրջանների ղեկավարներն են, հիմա ներգրավված են սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովներում։ Այսինքն, իսկ առաջին հանդիպում տեղի ունեցել է պան Գրիգորյան Արտեմյանը, թե դեռ չէ, մենք որոշեցինք էս փուլը անցնել նոր գրադիենտ։ Տենց թվում արդեն հաջորդ շաբաթվանից իրանց պարբերաբար տեղեկատվություն տան, իրանք թող։ Հա, ճիշտ է։ Այսինքն տեղում որ աշխատանք իրականացվի հողի վրա, այսինքն իրանք ներկա կրնեն, իրանք իրաց փաստարկներով եւ ժողովրդին են տեղեկություններ կտան, թե ինչ է տեղի ունենում։ Հիմա ավելի շատ մեր լարվածությունը իրանց հետ կապված եւ վերքաբերի հետ կապված, որ մենք անվտանգությունը ապահովում ենք։ Որտեղ մենք դպրոց ունենք, դպրոց ենք կառուցում, երբ ավարտվում, ինչալոց դպրոցը։ Սեպտեմբերի 1-ին ավարտվում այդ դպրոցը եւ մենք պետք է մեր երեխեքի հասկանալիորեն ոչ միայն երեխեքի անվտանգությունը լիարժեք ապահովենք։ Եվ պետք է դա աշխատանքա, որը պետք է մենք մեր սահմանապահ զորքերը, հատուկ ծառայությունները և իհարկե սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովները իրար հետ անել։ Իմ խնդրանքը է սա, որ այս փուլում հեշտ փուլ չի, դժվար փուլ է, բայց ես ձեզ այսօր ասեմ, մենք գալիս էինք փոխվարչապետի այդ մեքենայում խոսում էինք, ես ասում էի, որ ես այս պրոցեսի նկատմամբ ինչքան էլ դժվար է, ես դրական եմ վերաբերված, տրամադրված, ինչի, որովհետև ստեղ մենք սահման ենք ստանում երկրի ամբողջ տարածքում։ Իսկ սահմանը դա պաշտպանության մեխանիզմ է, սահմանը խաղաղության որոշակի երաշխիք է։ Բայց մենք բոլորս միշտ պետք է հիշենք, որ կարա ինչ-որ բան նենց չգնա։ Իսկ որպեսզի ամեն ինչ նենց գնա, ոնց մենք պլանավորում ենք, մենք պետք է իրար հետ երկխոսության մեջ լինենք։ Շատ լավ է համայնքը, վարչական շրջանի ղեկավարը ներգրաված են պրոցեսներում, դե մարսպետն էլ բնականաբար մնացած, ասենք կառավարությունում հիմա ես էլ ներքին գործերի նախարարը, մարսպետը, մենք ստեղ ծնվել, ստեղ մեծացել ենք, սա իմ տունն է, սա իմ ծննդավայրն է, ես իմ մանկությունը այս անտառներում եմ անցկացրել։ Ես ուզում եմ դուք, ես ասում եմ ինչի համար, որ էմոցիոնալ, ու ես սա ուզում եմ, սա շատ կարևոր բան է։ Ես ուզում եմ դուք այս նրբությունը գնահատեք, ոչ թե չուզելով անում ենք, ես ուզում եմ, որ սա տեղի ունենա, որովհետև հասկանում եմ, որ եթե հասանք կետին, մենք երաշխավորելու ենք մեր ծննդավայրի համար անվտանգություն ու խաղաղություն ու բարեկեցություն։ Սա շատ կարևոր է, բոլորը ուզում են բան անեն, ներկայացնեն, թե մենք չուզելով սենց եւ այլն, մենք ես սա ուզելով եմ ձեզ ասում, որովհետև ես գինեմ, որ մենք եթե դժվարությունների, դժվար է, բայց հեշտ չի, շատ դժվար է, հոգեբանորեն էլ բոլոր առումներով դժվար է, բայց ես գինեմ, որ մենք պետք է անցնենք սրա միջով, որ անվտանգություն, ապահովություն, խաղաղություն եւ երկիր ապահովենք, հասկանալով, որ ռիսկեր կան։ Դուք իրավունք ունեք ընդվորում, ես ձեզ ասեմ, հորետեսությունը չեմ կարող ասեմ, որ բան է, տենց լրիվ անհիմն է, բայց ես կարամ ասեմ, այսօրվա վիճակը լավատեսության ոչ մի հիմք չի տալիս, մենք պետք է առաջ գնանք լավատեսություն կառուցելու համար, խնդրեմ, ասա մեջ մի պահի, խնդրում եմ, ասա, պարոն Փաշինյան, անվտանգությունը դժվարանում, ճիշտ ես, բադրա համար ենք, մենք այս ամեն ինչի, ինչի համար ենք ուզում անենք, ուզում ենք թուղթ ստեղծենք, թուղթ ստեղծենք, որը արդեն ինքը կդառնա փոխադարձ պարտավորություն, ճիշտ եք ասում, ամեն ինչ հետ, ինչ ասցիք, կարևորը, որ չասցիք անհնարար լինելու,
Ասիկ դժվար է առնելու։ Ես ասցի առաջինը, որ հեշտ չի լինելու։ Բայց այդ դժվարությունը հաղթահարելու համար պետք է իրար հետ քայլ-քայլ քայլենք։ Ուրիշ տարբերակ չկա։ Որովհետև էլի եմ ասում, եթե ես չանենք, այ եթե 100%-ով երաշխավորում եմ, որ անվտանգությունը չեմ կարողանալու ապահովել։ Նենց քանի գնում է process-ը իմ լավատեսությունը, եթե անկեղծ ասեմ, բան անում, շատ անում։ Մենք հասկանալով, գիտակցելով գնում ենք քայլ-քայլ առաջ, որովհետև եթե չգնանք, չենք հասնելու տեղ։ Սենց մենք ունենք շատ մեծ շանս եւ ինչքան վստահ ենք գնում, այդքան շանսը մեծանում է, որ մենք տեղ կհասնենք։ Եվ ելի եմ խնդրում եմ, գոնե դուք մեզ եւ ինչ չվերաբերվեք որպես տենց գալստ ու կապած պաշտոնյաների, որ եկել են ձեզ ինչ որ բան են ասում։ Ես ելի եմ ասում, սա իմ տունն է։ Ես տեղ ծնվել մեծացել եմ, ես այս անտառներում տասնյակ հարյուրավոր անգամներ եմ եղել, կիրանցում եմ, բերքաբերում եմ, ծաղկավանում, Սևքարում, Սարի գյուղում, ոսկե պարում էլ եղել եմ, բայց դեն շատ չէ հասկանալիորեն, ինչքան էստեղ։ Խնդրում եմ չմտածեք, թե որ ձեր որևէ զգացած ես չեմ զգում։ Սա շատ կարևոր բան է։ Գնե, որ ես ամուրջը որ կա, մեր կամուրջը, այս օտակամության օրը, մեր կամուրջը, դա մեր սամանը, այս կամուրջ ձենքով բանը, ադրբեջանի այդ հրեմնի սամանը, բայմաբոց հասկանանք, ոնց ընկավ ադրբեջանի հիմատեսեք, մենք սովետական միության քարտեզները ամբողջը կա։ Ու մենք միլիմետրի ճշտությամբ գիտենք մեր սահմանները որտեղ են անցնում։ Այսինքն ինչ այդ սահմանի մեջ բան չի փոխվել 100%։ Հիմա մեր մոտ կա կամուրջի հենց գետից երկու մեծ մասից։ Կներեք։ Հիմի մեր ձեռի տակ մեզ հետ ուղակի դա գաղտնի է, չեն կարա ցույց տան։ Եթե ժամանակ է չի ներել։ Ինչ։ Բայց ժամանակ որ ունենում են տեսեք, ժողովուրդ հիմա էտ է ասում, էլի մեր մոտ կա 76 թվի քարտեզը, 76 թվին տպած քարտեզը, 76 թվի քարտեզն է, չէ՞, 76, այսինքն նոր չի տպած այդ քարտեզը, որ մենք ասենք, այ այնտեղ մի գիծ ծռեցինք, էս արենք, այն արենք։ Բայց ժողովուրդ, այդ կամուրջը, գիտեք ինչ, եթե այդ կամուրջով ասենք կիլոմետրանոց հարց լուծվեր, ես կասեի, հա, այդ կամուրջը, բայց այդ կամուրջով մետրանոց հարց է լուծվում, ես կողքը հիմա իրար հետ նոր կամուրջ կսարքենք, որպեսզի ճանապարհը չփոխվի, բայց բանի համար, ծայրահեղ դեպքի համար, այն նույն ճանապարհն ենք կնորոգենք, դո պետք է լինի մի հատ երրորդ ճանապարհ էլ կկառուցենք, որպեսզի բոլորս հանգիստ լինենք ամեն ինչում։ Բայց ելի եմ ասում, սա ճանապարհի մասին չի, սա առաջին հերթին Կիրանցի, Տավուշի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին է։ Մենք պետք է գնանք լուծումների։ Եվ ելի եմ ասում, պատկերացրեք, այս թեման ինձ ինչքան մոտիկ է։ Ինչքան ձեզանից է մոտիկ, այնքան էլ ինձանից է մոտիկ։ Մեր նպատակը մտածածներն է, որ ոչ թե դուք ասեք, «Վայ, 50 մետր են կոմ Ադրբեջանա»։ Ասեք, «Վայ, ի՞նչ դավա, որ 50 մետր են կոմ Ադրբեջանա»։ Մենք այդտեղ առևտուր կանենք։ Մենք այդտեղ տնտեսություն կկառուցենք։ Կարող է մի հատ անցակետ էլ կառուցենք, ավտոներ գնանգան, վճարեն Հայաստանի Հանրապետությանը։ Մեր մտածածը էդ է։ Դուք հիմա ինձ կարաք ասեք, դու 100%-ով երաշխավորում ես, որ տենց ըլնելու է։ Ես կասեմ, 100%-ով չեմ երաշխավորում, բայց ես գիտեմ, որ քայլ անելով կգնանք, կհասնենք 90%-ի։ Բայց եթե մենք այդ քայլերը չանենք, ես երաշխավորում եմ, որ պայթյուն անելու մեր տարածաշրջանում նոր, որովհետև մենք այսօր խնդիր ունենք, դե յուրե, մենք պետք է մենք ասում ենք օրենքի գերակայություն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Կներեք, ազգային ժողովում ի վերջին ելույթի ժամանակ մի քիչ անուղղակի, բայց ասացի, մեր տարածաշրջանում էլ պետք է լինի օրենքի գերակայություն։ Որովհետև կներեք, ժողովուրդ, եկեք խոստովանենք, որ վերջին 30 տարում մենք ապրել ենք բեսպրեդզելի միջավայրում։ Մենք ասում ենք, այդ բեսպրեդզելի դարաշրջանը պետք է
դադարեցվի, մեր կողմից էլ իրանց կողմից էլ, իրավունք կա, օրենք կա, գիծ կա, գնում ենք, կանգնում ենք այս գծի վրա, եւ ես գինեմ, ես մենք այս գծի վրա կանգնելով 100 անգամ ավելի ուժեղ ենք ունենալու, քան այսօր ենք ուժեղ։ Այսօր մենք չենք խոսում այն տալարնելու մասին, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն 100 անգամ ուժեղացնելու մասին։ Այն ինչ որ մենք հիմա արինք, եթե հիմա առաջիկա շրջանում չկարեցանք փչացնենք եւ նորմալ արինք, դա նշանակում է Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն 100 անգամ ավելի ուժեղ արնելու, միջազգային առումով էլ, տարածաշրջանային առումով էլ, տնտեսական առումով էլ, անվտանգային առումով էլ, բայց միջև այդ ուժեղության կետին հասնելը ճանապարհ կա, այդ ճանապարհին ռիսկ կա, փոսեր կա, պետքա զգուշ լինենք, պետքա ուշադիր քայլենք, եւ այս ամբողջ խոսակցությունը դրա համար է, որ ինչի՞ եմ այսքան կարևորում այս խոսակցությունը, որովհետեւ ուզենք, չուզենք այդ ճանապարհը իրար հետ պետք է անցնենք։ Եվ զգուշությունը ինչպես մեզ, այնպես էլ ձեզ, ինչպես դուք մեզնից ակնկալում եք եւ պահանջում եք, ճիշտ եք անում, մենք էլ ձեզ խնդրում ենք, որ եկեք այս ընդհանուր տրամաբանության մեջ լինենք, որովհետեւ այն մյուս ճամփեն մեզ հաստատ ճիշտ տեղ չի տանում, ես դա երաշխավորում եմ ձեզ։ Մենք ըստեղության խոսում ենք մեր պետության համար նոր դարաշրջան բացելու մասին, հասկանալով, որ եթե բացեցինք, եթե հասանք, որտեղ այ հիմա ամենավտանգավոր շրջանն արնելու այս անցումները, հիմա ամենավտանգավոր շրջանն է, կարեցանք կայուն անցնենք մեր երկրի եւ կարգավիճակը եւ անկախությունը եւ անվտանգությունը եւ ինքնիշխանությունը եւ տնտեսական կարողությունը եւ միջազգային հեղինակությունը 100 անգամ բարձրացնելու ենք, եւ սա այն է, ինչ որ մենք պիտի ստանանք այսօր, եւ խնդրում եմ ձեզ սենց վերաբերվել այս իրավիճակին, եւ ելեմ ինձ խնդրում եմ ձեզ ինձ վերաբերվեք այս ասածին ինձ ոնց որ կայ իրականում, որովհետեւ ես տեղի մարդն եմ, ես ձեր տան տղեն եմ, ես ուրիշ մարդ չեմ, ես չեմ կարա ձեզ խափել, ես չեմ կարա ուրիշ բաներ անեմ, ես եկել եմ ազնիվ, ուղիղ ասում եմ ձեզ այն ինչ որ կա, եւ ես հավատում եմ իմ ասածին։